ԱՄՆ-ում տնտեսագետները կանխատեսում էին, որ հոկտեմբեր ամսին կբացվին նոր 125,000 աշխատատեղ, սակայն այդ թիվը կազմեց 204,000, գրանցելով նաև դրական ցուցանիշ օգոստոս ու սեպտեմբեր ամիսներին։ Սակայն, ինչպես տնտեսական վերլուծաբան Մարկ Հեմրիքն է ասում, չնայած այս լավ ցուցանիշին, կան այլ փաստեր ևս, որոնք ևս պետք է նկատել։ Նա նկատի ունի նաև այն փաստը, որ գործազրկության մակարդակը 7.2%-ից այդ ընթացքում բարձրացել է 7.3%-ի, քանի որ կառավարության ժամանակավոր փակման արդյունքում 800,000 մարդ անցել էր անվճար արձակուրդի։ Նախագահ Բարակ Օբաման հանդես գալով Նյու Օրլեանսի նավահանգստում ասել էր, թե չի կարելի թաքցնել այն հանգամանքը, որ կառավարության փակմանալու արդյունքում տնտեսությունը կրել է նկատելի վնաս։ Մենք չունենք ինքներս մեզ վնասելու իրավունք, մասնատելու ու ջլատելու փոխարեն հարկավոր է կառուցել, ասել էր նա։ Չնայած որոշաչ է նկատվել ձեռնարկություններում և շինարարության բնագավառում, Մարկ Հեմրիքի խոսքերով նոր աշխատատեղեր հիմնականում ցածր վարձատրվող աշխատանքներն են։ Աշխատատեղ բացելուց ոչ պակաս կարևոր է, որ բացվեն բարձր որակի աշխատատեղ, իսկ այսօր դա մենք չենք տեսնում, ասում է նա։ Ու չնայած նոր աշխատատեղերի մասին զեկույցին, ներդրողները դեռևս վստահ չեն, թե արդյոք եկել է ցածր տոկոսադրույքներից հրաժարվելու քաղաքականության ժամանակը։ Հեմրիքի խոսքերով շատ բան կախված կլինի նրանից, թե ինչ արդյունք ցույց կտա Սուրբ Ծննդյան և Նոր տարվա առևտրային սեզոնը։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։